Սկսենք խնդրեմ։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ես ուզում եմ կարճ անդրադառնալ սեպտեմբեր ամսին տեղի ունեցած մի քանի իրադարձություններին եւ հետո սիրով պատասխանեմ ձեր հարցերին։ Գիտեք, որ մի քանի տասնամյակ սեպտեմբեր ամիսը մեզ համար եղել է հաղթանակների, հաջողության, անկախության կերտման ժամանակահատված։ Սեպտեմբեր 2-ը եղել է Արցախի անկախության հռչակման օրը, սեպտեմբերի 21-ը Հայաստանի անկախության օրն է, սակայն վերջին 5 տարիների ընթացքում մեր հայկական իրականության մեջ այս հաջողության, հաղթանակների, անկախության այս ժամանակահատվածը խորհրդանշական առումով որոշակիորեն վերափոխվեց սգի, կորուստների, պարտությունների ժամանակահատվածի։ Մեր պատմության մեջ փաստացի մտան օրեր, որոնք մեր ժողովրդի համար, այս ժողովրդի համար ամրագրվեցին որպես ողբերգության ժամանակահատված։ Սեպտեմբերի 2-ը, որ 3 տասնամյակ նշում էինք որպես անկախության հռչակման օր Արցախի հանձնումից հետո բնականաբար լրիվ այլ գույներ առավ։ Սեպտեմբերի 13-ից 14-ը 3 տարի առաջ տեղի ունեցած մարտական գործողությունների ժամանակահատվածներ, երբ որ Հայաստանը ոչ միայն 224 կորուստ ունեցավ մարդկային, այլ նաև տարածքային լուրջ կորուստներ գրանցեց Սյունիքի, Վայոց ձորի եւ Եղարքունիքի մարզերի ուղղություններով Ադրբեջանի զիջելով մարտավարական եւ ռազմավարական բարձունքներ։ Սեպտեմբերի 19-ը դա 23 թվականի Արցախի դեմ իրականացված ռազմական ագրեսիայի եւ Արցախի օկուպացման ժամանակահատվածն է, որը ցավոք մտավ մեր պատմության ողբերգական էջեր։ Այս համատեքստում ես ուզում եմ նաև ձեր ուշադրությունը կենտրոնացնել մի հարցի ուղղությամբ, որը ինքը շատ կարևոր եմ համարում։ Այս տարի կարծում դուք էլ եք նկատել, որ որևէ պաշտոնական պատվիրակություն չայցելեցին Եռաբլուր, հարգանքի տուրք չմատուցվեց մեր հայրենիքի պաշտպանների հիշատակին։ Սա որքանով է առանձնահատուկ եւ նաեւ քննարկման առարկա, որովհետեւ սա ոչ միայն բարոյականության խնդիր է եւ այն նվազագույնը, որ կարելի է հարգանքի տուրք մատուցելով այդ մարդկանց հիշատակը հավերժացնել, այլ նաեւ այն տեսանկյունից, որ այսպիսի իրադարձությունները բավականին ծանր հետևանքներ ունենում հասարակության եւ առաջին հերթին զինված ուժերի բարոյհոգեբանական վիճակի վրա։ Այն մարդիկ, ովքեր նույնիսկ նվազագույն մասով ճանաչում են զինված ուժերը, նրա զարգացումը եւ իրապետում են զարգերակին, գիտեն թե նմանատիպ իրավիճակները ինչպիսի ազդեցություն եւ բարոյհոգեբանական հարվածներ են հասցնում երկրի զինված ուժերին։ Եվ այն մարդիկ, ովքեր փորձում են անընդհատ խոսել զինված ուժերի բարեփոխումների մասին, մարտունակության բարձրացման մասին, որևէ մարտունակություն, որևէ զարգացում չի կարող ունենալ մի բանակ, որտեղ պետական մակարդակով հանարգում են այն բոլոր մարդկանց, ովքեր իրենց կյանքն են տվել այս երկրի պաշտպանության համար, եւ ես այս թեմայով վերջին շրջանում մի քիչ շատ եմ խոսում, որտեղ ոչ միայն գիտակցում եմ այս իրավիճակի ծանր հետևանքները մեր զինված ուժերի վրա, այլ նաև գիտակցում եմ, որ այդպիսի պայմաններում զինված ուժերը որպես 5-րդական կառույց հայտարարելով, զինված ուժերի դերը նվազեցնելով, զինված ուժերի տարբեր օղակներին անընդհատ հարվածներ հասցնելով, զինված ուժեր զարգացնելու, մարտունակության խնդիրներ լուծելու որևէ հնարավորություն չի լինելու։ Շնորհակալություն։